Պարոն Իշխանյան, ես ուզում եմ անդրադառնալ երեկվա միջադեպին ասկերանի մատույցներում, ինչ է կատարվել, ռուս խաղապահները պարզաբան ընդվել են։ Ես ունեմ որոշակի տեղեկատվություն եւ տեղեկացված եմ գուցե ոչ բավարար, բայց անշուշտ երեք երբ որ ադրբեջանական բեռնատարները մոտեցել են, որոշակի բանակցություններ եթե ունեցել ռուս խաղապահների հետ։ Պետք է արձանագրեմ նաև, որ ռուս խաղապահների հրամանատարի փոխարինողը նոր է ժամանել Արցախ և դեռևս քաջածանոտ չէ ընդհանուր ներքին կացությանը, կամ եթե ծանոթ է նույնիսկ վիրտուալ առումով այդ ամենին ծանոթ, և կան որոշ դրվագներ, կան որոշ էլեմենտներ, որ անհրաժեշտ է, որպեսզի ռուսական կողմ ավելի մանրամասնորեն տեղեկացված լինի, բայց նրանք, ովքեր որ այստեղ են, զորակազմի համապատասխան պատասխանատուներն ու պաշտոնյաները վստահ են, որ շատ լավ տեղեկացված են մեր մոտեցումներին եւ նաեւ ադրբեջանական կողմի մոտեցումներին։ Այս քննարկումների արդյունքը դեռևս ոչինչ չի տվել, համենայն դեպս ռուս խաղապաների առաջարկը, որ հնարավորություն տրվի մեքենաների մուտքը Արցախի Հանրապետության տարածք, որևէ արդյունք չի տվել։ Արցախի իշխանությունների, նաեւ մեր համապատասխան պատասխանատուների, ներքին գործերի նախարարության կողմից միջոցներ են ձեռնարկվել եւ այդ քննարկումները դեռևս ընթացքի մեջ են։ Ասել ամբողջական ավարտված է, կարծում եմ ոչ, բայց շատ կարեւոր է այստեղ արցախյան կողմի ընդհանուր դիրքորոշումը եւ ռուսական կողմի համապատասխան բացատրություններ տալը։ Ռուսական կողմը եւս պետք է տեղեկացված լինի այն ընդհանուր իրավիճակին, որը առկա է, եւ այն տեսակետներին, որ ունի արցախյան կողմը։ Ես ուզում եմ հույս հայտնել, որ այդ բանակցությունները փոխհմբռնման մթնոլորտում էլ կավարտվեն եւ կունենան իրենց տրամաբանական ավարտը, իր տրամաբանական ավարտը կունենա, եւ կարծում եմ դերևս այդ քննարկումները կշարունակվեն եւ հավանաբար մեր սպասելիքները պետք է որ արդարանան։